out already, Zig. Նու շատ ահավոր էր, էլի, գոմ, տում, սաղ չուր էր լցվե։ Տեսակ, փաստացի, բերել մաքրել ենք տվե երեք։ 10 տոննա մոտավորապես ջուր ենք մաքրել տվե, բայց անօգուտ։ Էլի նորից նույն չափի ջուր է լցվե։ Ու մի շատ հնարավոր էր ջուրը անցնի տան տակը, չգիտեմ եսիմ։ Անասունները մեջն էր, հա, լավ էր, գիշերը ելանք տեսանք, չէինք պատկերացնել, որ սպես բան կարող է եղնի։ Ստիպված ուրիշ տեղ ենք, ուրիշ հնարավորություն ենք գտել, որ անասունները տեղափոխենք։ 20 քառակուսի են ու մոտավորապես մեր 15 գլուխ անասունի համար է նախատեսված, որ կոնե նորմալ կայնին նորմալ պարգին, բայց ստիված 42 գլուխ անասուն ես կնեմ, որովհետև չունիմ հնարավորություն։ Նու պետքան տեղը իրաց նորմալ էր, բայց իք նորմալ չէ, չեն գրա պարգին, մենակ կայնած են։ Մինչև ջուրը քաշվի կամ ես իմ նորից բերել, եսօր պիտի բերեմ նորից քաշել տամ այդ ջուրը։ Ստիված ինչ ենեմ։ Պիտի քաշել տամ, կարող է էլի ենի, կարող է չենի, եթե չենի ավելի լավ։ Տեխնիկա բերել եմ, մաքրել եմ տվե, վարձադրել եմ այդ աշխատողներին։ Բայց անօգուտ էլի կսեմ, տեսակ որ նորից ջուրը լցվել է։ Տեսնողը չէր պատկերացնել, որ դի գետ է։ Գետի խորությունը իշքան է, որ երկու անգամ ավել նորից ջուրը ելել էր։ Փեշ բանի չենք սпасել, որովհետև այն ինչ որ կենենք, մենք մեզի կենենք։ Հույսը չունենք, որ կարող է ինչ որ մեկը բանենը, բայց թե տեսնին էլի։ Հնարավոր է ինչ որ մի բանովը մոգնեն էլի։ Ողջները, կարները կխեղտեն, ազիպ քաշին դուս թափին։ Հասկան էլ էլ ողջարը լրիվ չէր իմ մեջ։ Մենք չենք պատկերացնում, որ սպես բան կերներ, ամեն տարի ջուրը գկար, բայց ոչ սպես, բայց որ դուրը բացինք, եկե լցվել էր ընդեղ, ընդեղից նես պտի լցվել, նստել հատ տեղնի, հետևել սինք պատմալը լցված կերնի, պատմալի դուրը բացինք, նեսից է դուր կա պատմալին, որ լիկը բերան լցվել է ջուրը։ Ինչ են կանչի այդ ղակսեմ, այմ կանչի, չիդեմ ոչ հիմնարկը կուկա օգնություն ցույց տալու, չէ, վերջը գյուղապետ արանք աստեղ, գյուղապետի նսավ, գյուղապետը կանչեց Ղուկասյանից, ինչ որ մարդիկ էլի գյուղապետարանից եկան, մարդիկ դա փորեցին, իսկ բացեցին, ջուրը այդպես քչքճալեն, գնաց։ Այս նոր պատվալի ջուրը մինչև մի չի քաշվի, այդպես մնագը։ Այնտեղ ներկեմնի կա մեջ տներից, որ ընդեղ էլ լսվի, մարդիկ իրա խոզի գոճեքը հանել էին բանից, գոմից, մերը գոմը քիչը մենք գոմից չլցվա։ Մեզ վերևն երկու ատուն կան տյա բերել են ավազմավազ կլցնեն, իրանց ավելի մոտի գեցի լավի։ Արդերը քշել է ջուրը, վնաս է կեղացուն, ինչ է, այդ ո՞վ պետք հատուցի օրս ենք բողոքեցինք։ Արդերը խեղտան, կոպից ասած։ Ցանել էինք վարսակ, քարի, աշտանացորեն, դաշտեր կար, աշտանացորենը այս երկրորդ ընթացքում հեղեղատները քշեցին։ Չի վերականգնվի, եթե քշել է։ Մասնագի, հա, սերմահողը հանե տարել է, սա արդեն տրաշենից ագոստները կերևա արդեն մեջից չկա։ Սելավը տարել է դիք հեջ, հիմի դաշտեր կան, որ այդ ցանած դաշտերի մեջ ջուրը կանգնած է, տեղել բույս չի անի, չի լաջի, որ դաշտերից բան, այդ կեդարները, որ դաշտերին մոտիկ է, տեղ քշես տարել է սելավը։